Ես կաշխատեմ շատ կարճ արձագանքել պարոն Մանուկյանին, ուրեմն ես նոր լրացուցիչ ճշտեցի եւ մենք ձեր ասած օրական 1700 դրամ աշխատավարձ հասկացողություն առհասարակ չունենք։ Ուրեմն դա մինիմալն եմ ասում, մարտական հերթապահություն իրականացնողներին մոտ 4000 է, սակայն կապված դիրքերի կահավորվածության վիճակից նաև դրա վրա ավելանում է գումար։ Այսինքն առնվազն 4 ստանում է աշխատավարձ, դրա վրա ավելանում է հավելում առնվազն 4000 եւ նաև դիրքերի վիճակից ելնելով նաև որոշակի գումար։ Ես աշխատավարձը առնվազն, ինչ որ դուք նշեցիք 220 հազարի չափով, դա մինիմալն է, իսկ ինչ ասում եմ, դրանք հավելումներ են կառավարության 712 որոշումով սահմանված կարգով։ Այնպես որ հարգարժան գործընկերներ, եւ ատեստավորումը, եւ աշխատավարձը, դրանք փոխկապակցված զինվորականի թե սոցիալական վիճակը, թե զինծառայողի կարգապահություն, իր ֆիզիկական ամրակազմ վիճակի պահպանություն, թե սպառազինությունից, ռազմական տեխնիկայից օգտվելու կանոնների իմացություն, ամբողջությամբ միայն դրականին են միտված։ Իսկ պարոն Մանուկյան, ձեր բերած օրինակը, որ դիպուկահարը շարայինից կտրվել է, շարայինը դա հենց զինվորական կեցվածքին, մեր ցանկալի զինվորին հասնելու համար իրականացվող դա մի միջոցառում է եւ շատ զինվորականներ էլ, ովքեր ունեն որոշակի առողջական խնդիրներ, ես անձամբ եմ տեսել, ովքեր շարայինին մասնակցել եւ գերազանց են հանձնել։ Ընդամենը պետք է ջանալ, ընդամենը պետք է չարչարվել եւ այդ աշխատավարձին հավելում որպես ստանալ նաև այլ գումարներ, ինչպես նաև ատեստավորվելու պարագայում ես ուղղակի մի թիվ հնչեցնեմ, որը նախորդ անգամ ես երբ որ հնչեցրել եմ լավ գնահատականի պարագայում։ Ես ինչ կասեմ, ավելի շատ է, երբ որ գերազանց ստանամ։ Ես ասեմ լավը, որը այս պահին հստակ կարող եմ ասել, 9-9 խմբի մեր սերժանտի, ատեստավորված սերժանտի աշխատավարձը, որը կարող է նաև չունենալ բարձրագույն կրթություն, կազմելու է առնվազն 670 հազար։ Այո, այո, դրանից ներքև 635 հազար 9-8 խմբինը։ Մենք լավ ատեստավորված ամենացածր սերժանտի աշխատավարձը լավ լինելու է մոտ 490 հազար։ Կարծում եմ սա հրապուրիչ է, սա գրավիչ է եւ մենք սա կարող ենք հիրավի համարել որպես դրական նաև մոտեցում։